сте тогава калича да нам председанам, това ли ти? Али, Никол Джан, али! Трек Джан, и да... Ютубах паца, али, дукеле касканом сагател, екеле ме гържин тане, муриш бан шеману. Ակցիա սա իրականություն է, Իլհամիկի հետ եկել ենք, մեր գրժին տանենք, մեր շաշին տանենք իր տուն։ Որտեղից եք եկել? Իջևանից, հա։ Ես իջևանցի եմ, Աչաջուր գյուղից եմ, ինքը իմ համագյուղացուն, իմ հայրենակցին, Գասպարյան Օնիկին դավաճանը համարում, որ շատ մեծ ներդրում ունի։ Այդ մեր գիժը էլի դավաճանը, կապիտուլանտը։ Նիկոլը էլի, Նիկոլը, ոչ բարո։ Ես էլ իջևանցի տղայ եմ, ամաչում եմ ասեմ իջևանցի եմ։ Հիմա որպեսի վաղը մյուս օրը ես ասելիք ունենամ մեր ժողովրդին, որ ես, այ ես էլ ես իջևանցին եմ, ես տղեն եմ։ Էշով եկել եմ, դե չգիտեմ, գիտեք, չգիտեք, մենք հին հայկական ավանդույթ ունենք։ Դավաճաններին էշի վրա թարս նստացնում են ու քաղաքով պտտացնում, որ բոլորը ճանաչեն, իմիջանոց մեր վիճակում։ Հիմա խնդրում եմ թույլ տվեք, ես գնամ տեղ հասնեմ, էլի ես քան եկել եմ։ Արի, արի Իլհամիկը, արի, արի, սելով չէ, արի։ Արի, Նիկոլի, ես չեմ կարա իրանից հարցնել, դուք իրավունք։ Դե ձեր խողովակներով հարցնեք, ինքը տեղի է դուք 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 հարցնելու իրավունք չունեմ։ Ինչ հավատ տանեմ։ Տարեք ոգտեղից որ դուք։ Չէ, ինձ խնդրում եմ ասեք, որ օրենքով, ինչ կետով, կամ ինչ քաղաքապետարանի որոշումով ես իրավունք չունեմ Իլհամիկին տանեմ։ Պետք է հեսա ասեմ։ Հա ջան, հեսա կմոտենեմ, ասեմ, որ օրենքով իրավունք։ Հա, հա, խնդրում եմ մի հատ ուզում եմ հասկանամ, էլի։ Մեկա ես ոնց հասկանում եմ, ստեղ օրենք ամեն ձևի ոտնահարված, ինքը ոնց ասում է, ինչ ասում է, դու կտենց եք անում։ Հիմա ես ձեզ ասում եմ, իր հետ ունեմ պայմանավորվածություն, որ պետք է իրան ես էշով հետ տանեմ, ընդեղ որտեղից, որ ինքը եկավ ամբողջ ազգին, ձեզ էլ բոլորիս էլ իր հետ խայտարա կարել ցավը տանեմ։ Ինչ ա, խելոք հայվանա էլի, ինչ անում սա է ցավը տանեմ։ Սա ոչ մի, ոչ մի, անմեղ, անմեղ էակա, էլի։ Իչացրեց, ընդհանրապես կարևոր առաքելություն ունի անելու, էլի։ Այստեղից ներքև։ Ցավը տանեմ, խնդրում եմ ինձ բացատրեք, ես քելոգ ենթարկվող օրենքը հարգող մարդ եմ։ Ես իջևանից եկել հասել եմ ստեղ ու հայ-հայ ուզում եմ հասնեմ իմ նպատակին։ Ես օրենք եմ խախտում, կարգ եմ խանգարում, շատ-շատ կարող է, կեղտոտի խոստանում եմ իր կեղտոտացի, ես կմաքրեմ, որը, խնդրում եմ ինձ ցույց տվեք օրենքի ենկետը, որ ես իրավունք չունեմ, իմ անասունի հետ միասին գամ, ստեղ հենց էլի, հա, գոնե բարձրանամ, որ գորան լսի իմանա եկել եմ, տեղ եմ հասել, հա, մի քիչ բարձրանամ, ընդեղից ձեն տամ, դուք կտենաք, որ ինքը գալու է, էլի։ Ձեզանից ով ուղիղ կապ ունի իր հետ տղեկ ջան։ Ոչինչ։ Թեկուզ իր այդ մանկլավիկների հետ։
Niko! Hey Niko! Ay yaxper Ali! Ali istitere ki hiç adamın perçanam, duvarı tü! Ali Nikol can, Ali! Direk can, ida YouTube'a kapatsa Ali, dükkele kaskanım sağıtel. Ekelem merkezin tanem, uriş ban şemanım. Ես ուղակի եկել եմ իմ եւ էլի շատ ու շատ իջևանցիների պատիվը պահելու համար, որ մարդիկ հասկանան, որ իջևանցիները ոնց կարան վարվեն դավաճանի հետ։ Շատ շատ տեղերում ինձ ասում են, որտեղից ես, ասում եմ իջևանից եմ, կներեք եսա, ու զգում եմ, որ մարդիկ մի տեսակ հիասթափություն են ապրում։ Իջևան ջան, երկու քայլ հետ կկանգնեք, որ խնդրենք ձեզ, երկու քայլ. Ահա, պարտադիր։